Ես բազմաթիվ առիթներ ունեցել եմ ասելու, որ իմ համար բացարձակ անընդունելի է այն հետևողական քաղաքականությունը, որը վերջին 3 տարիներին վարել է իշխանությունը, մասնավորապես մեր հասարակությանը տարբեր այսպես մասերի, սևերի, սպիտակների, յուրայինների եւ ոչ ցանկալիների բաժանելու այդ քաղաքականությունը երիցս անընդունելի է։ Խոսքը վերաբերում է նաեւ վերջին օրերին, այո, ես ինքս ականատես եմ դառնում, որ տարբեր տեսակի պիտակավորումներ եւ տարբեր տեսակի գնահատականներ են հնչում հենց Սյունիքում ծավալված այդ գործողությունների մասնակիցների վերաբերյալ, առիթ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ինչպես է պատահում, երբ այս կամ այն մարզում օրինակ ծափողջուններով են ողջունում իշխանության ներկայացուցիչներին, այդ մարզը լավն է, այդ մարզը այսպես ցանկալի է եւ յուրային է, իսկ այնտեղ որտեղ հնչում է իրենց համար ոչ ցանկալի խոսք կամ գնահատական, միանգամից այդ մարզին այսպես բացասական պիտակավորում կամ մեր հայրենակիցների վերաբերյալ ամենատարբեր գնահատականներ են հնչում։ Այդպես չի լինում։ Մենք ունենք մեկ հայրենիք, մենք ունենք հայրենակիցներ, որոնք այսպես բնականաբար յուրաքանչյուրը ազատ է իր կարծիքների, իր գնահատականների հնչեցման առումով։ Ես որևէ դեպքում բռնության այսպես կոչերը եւ այլն չեմ արդարացրել, անկախ նրանից ում էլ որ դա վերաբերելիս լինի, բայց պետք է հորդորեմ եւ կոչ անեմ նույն մեր իշխանության գործընկերներին, որ նրանք օբյեկտիվության սահմաններում լինեն իրենց գնահատականները հնչեցնելիս եւ այսպես երբեւե ծայրահեղական ցնցումների մեջ չընկնեն։ Որ թողներ կան, դրա համար էլ նման իրավիճակ Սյունիքում Անդրադառնամ մեր գործընկերոջ հարցին, հետո կվերադառնամ ձեր հարցին պատասխանելուց։ Բնականաբար մշտապես կարելի է ասել այդ արտահայտությունը, թե կան կամ եղել են ուղղորդողներ։ Եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, ուրեմն նույն մանկահասակ երեխաներին հանդիպման բերելու գործընթացում, նույն այդ երեխաներին ծափահարել ստիպելու գործընթացում եւս կան այսպես ուղղորդողներ, որոնց բացահայտմամբ շատ լավ կլիներ, որ իշխանությունը նույն ջանասիրությամբ եւ ոգևորվածությամբ լծվեր նրանց բացահայտելու գործընթացին։ Կապված ինչ կարող եք ասել, մամուլը արդեն այստեղ ականներ է քննում, կապված նաև հետագայում քարոզարշավի ռեպրեսիաների հետ անցկացնելու հնարավորության հետ եւ դեպրեսիաներ իրականացնելու հետ։ Բնականաբար մենք բոլորս հասկանում ենք, որ այս օրերին ծավալվող գործընթացները մանավանդ եթե մենք գիտենք, որ առաջիկա օրերին նաև ազգային ժողովի լիագումար նիստի աշխատանքներ են մեկնարկելու, այս ռեժիմով արտահերթի ռեժիմով այսպես արագանցված գործընթացներով խորհրդանի դահլիճ բերված օրինագծի քննարկումը բնականաբար այնպես չէ, որ պատահական է եւ ինչպես տեսնում եք Բարգավաճ Հայաստանը նույն այս նախագծի հետ կապված ունի իր վերապահումը եւ բնականաբար դիրքորոշումներ լինելու է համարժեք եւ բնականաբար մենք կողմ չենք կարող լինել։ Կարծում եմ, որ մեր ազգաբնակչությունը բավարար չափով ունի թե գիտակցություն, թե քաղաքացիական կեցված հասկանալու թե ինչ գործընթացներ են տեղի ունենում։ Ինչի հետ է կապված։ Վերապահումը կոնկրետ ինչի հետ է կապված։ Կոնկրետ նույն գործողությունների սահմանափակման, դրանց պատժամիջոցների սահմանման եւ իրականացման իշխանությունների ցանկությունների հետ, այո, որտեղ նպատակահարմար չենք տեսնում։ Բայց գուցե փորձեք հակադարձել ելույթ ունենալ ինչ-որ։ Իսկ դուք չեք կարծում, որ երբ կա խորհրդարանական ճնշող մեծամասնություն եւ կա քաղաքական որոշում, այս կամ այն նախագիծը այսպես խորհրդարան բերելու եւ անցկացնելու մասով, բնականաբար մնացած բոլոր հայտարարությունները սահմանափակվում են հայտարարությունների բացառապես մասով։ Դրա համար էլ մենք այս կերպ մեր դիրքորոշումը արտահայտում ենք։ Ներեցեք։ Բայց մենք շատ լավ հստակ տեսնում ենք, որ ընդհուպ ընտրական օրենսգրքի փոփոխությունները առանց այսպես քաղաքական կոնսենսուսի միևնույն է, եթե իշխանություն ունի քաղաքական որոշում այս կամ այն այսպես նախաձեռնության մասով, նրանք այդ նախաձեռնությունը բարեհաջող կերպով նախ սկսենք նրանից, որ պայմանավորվածություն ձևակերպման հետ կապված ես ունեմ շատ խիստ վերաբերում բնականաբար ընտրությունների օրը այս պահի դրությամբ ֆիքսված է եւ հանրապետության նախագահի կողմից հայտարարման դեպքում հունիսի 20-ին տեղի են ունենալու ընտրություններ, չեմ կարծում, որ այս կամ այն օրենսդրական նախաձեռնությունը դրա վրա պետք է այսպես որոշակի ազդեցություն ունենա բոլոր քաղաքական ուժերը, ես կարող եմ Բարգավաճ Հայաստանի մասով ասել, այս օրերին կոնկրետ Բարգավաճ Հայաստանում արդեն ավարտին են մոտենում պարոն Ծառուկյանի գլխավորությամբ նախընտրական ծրագրի
մշակման աշխատանքները, այսպես տարբեր պլատֆորմերի մշակման աշխատանքները եւ մենք գնում ենք հունիսի 20-ի ընտրություններին, բնականաբար հիմա կմանրամասնեմ, բնականաբար հաղթելու եւ հաղթանակի դեպքում Գագիկ Ծառուկյանին որպես վարչապետի տեխնացու առաջադրելու հաստատակամությամբ խոսքը վերաբերվում է տարբեր պլատֆորմերի մասին, տնտեսական, սոցիալական, միջազգային, արտաքին քաղաքականություն, գյուղատնտեսական Պարոն Ծառուկյանը անձամբ ղեկավարում է նախապատրաստական աշխատանքները եւ այո, առանձին ոլորտների հետ կապված թեզերը, նախընտրական հիմնադրույթները առաջարկում է հենց պարոն Ծառուկյանը։ Տիկին Տոնոյան ամսի 3-ին այստեղ լինելու է վարչապետի ընտրության այդ քննարկումը։ Ինչ դիրքորոշում է հայտնելու, այսինքն այդ օրը Բարգավաճ Հայաստանը գալու է նիստին, չի քվեարկելու, թե առհասարակ խորհրդարան չի գալու, իսկ գուցե անակնկալ լինի եւ դուք վարչապետի տեխնացու առաջադրեք։ Մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ մենք վարչապետի տեխնացու չենք առաջադրելու, որևէ անակնկալ չի լինելու։ Ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ մենք գնում ենք հունիսի 20-ին ընտրություններին մասնակցելու եւ հաղթելու հաստատակամությամբ, այնպես որ իսկ ամսի 3-ի մասով կարծում եմ, որ որևէ անակնկալներ չեն լինելու։ Մենք չենք քննարկել, ոչ, չեմ կարծում, որ մենք չենք գա խորհրդարան, բնականաբար մենք մեր խորհրդարանական գործառույթները իրականացնելու ենք, բայց այդպես առանձին քննարկում չենք ունեցել։ Մենք չենք քննարկել, որովհետև դեռևս բավականին ժամանակ է։ Եթե անակնկալներ Ես արդեն անի, ասել եմ։ իմ քայլը կցանեմ։ Ինչպես։ Այո, Տիկին մասնակցել։ Տոնոյան, իսկ ցուցակը կազմում է Կողմ Գագիկ չենք Ծառուկյանը, բնականաբար։ թե միայն նախընտրական ծրագիրն է հիմա կազմում։ Մենք ցուցակի կազմման աշխատանքներին չենք անդրադառնում, որովհետև կարծում եմ, որ ցանկացած կուսակցության, այսպես նախընտրական պայքարին մասնակցության հաջողության գրավականը դա նախընտրական ծրագիրն է, նախընտրական պլատֆորմն է, որի աշխատանքները արդեն իսկ ավարտին են մոտենում, բնականաբար թե ովքեր ընդգրկված կլինեն Բարգավաճ Հայաստանի նախընտրական ցուցակում, դա Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ քաղաքական խորհուրդը կորոշի եւ կներկայացնի մեր հանրությանը։ Ես չեմ կարող ասել, որովհետև աշխատանքները ընթացքի մեջ են։ Երբ որ կլինի ամբողջական, դա կներկայացնի մեր հանրությանը։ Կոալիցիա կազմերը կա, ոչ որ ես բացառում։ Սիրելի Մերի, ես ասացի, որ մենք գնում ենք Բարգավաճ Հայաստանը խորհրդարանական այս արտահերթ ընտրություններին մասնակցում է հաղթելու վճռականությամբ եւ հաստատակամությամբ, բնականաբար այս պարագայում որևէ դեպքում մենք որևէ կոալիցիայի հնարավոր անհնարին բացառվող կամ շատ իրատեսական չենք քննարկում։ Ձեր գործընկերը ասում էր, որ 50+1% որևէ ուժ չի հավաքելու։ Այո, բնականաբար բոլորը, այո, իմ գործընկեր Պանմել Քումյանը նշել է, ես կրկնում եմ, ամեն ինչ կախված է լինելու նրանից, թե ով որքան վստահության քվեք ստանա այս ընտրություններին եւ առավելապես ներեցեք, թույլ տվեք, եթե մենք այսպես ենք շարունակելու, կարելի է Նիկոլ Փաշինյանի հետ բացառում է։ ներեցեք։ Ես կրկնում եմ, որ մենք ինքներս ենք գնում հաղթելու, ես ուղղակի արդեն շատ է, մենք ներեցեք, Անի ջան, ես շատ լավ հասկանում եմ ձեր հարցադրումը, Անի ջան, հիմա ես շարունակում եմ, մենք գնում ենք մեծամասնություն կազմելու եւ մեր ընտրողների առավել մեծ թվով վստահության քվե այսպես ձեռք բերելու ճանապարհով։ Եվ բնականաբար հնարավոր կոալիցիաների հարց չեն քննարկում։ Եթե հնարավոր միգուցե եւ բայց այնուամենայնիվ ձևակերպումներին ես հիմա չեմ անդրադառնալու, որովհետեւ այդ ամենի մասին մենք խոսենք ընտրություններից հետո։ Խնդիրը հետեւյալն է, իշխող ուժի հետ, այսինքն Նիկոլ Փաշինյանի ում հրաժարական Վահետ ջան, ես կրկնում եմ, որ մենք գնում ենք հաղթելու, թե որքան վստահության քվե Նիկոլ Փաշինյանը այսպես գրավի, եթերներով հարցերի չեմ պատասխանում, Սյուզի ջան, հարց եք ուզում տալ։ Ինձ ճնշում են ինչպես միշտ։ Տիկին Տոնոյան, ես առանձին այսպես մարդկանց չեմ առանձնացնելու այս պահին, երբ որ ցուցակը պատրաստ կլինի, այն կհրապարակվի եւ բնականաբար բոլորին հասանելի կլինի, սիրելի գործընկերներ։ Ներեցեք Սյուզին 10 րոպե փորձում հարց տալ։ Տիկին Տոնոյան, որ Հետո անպայման Տիկին Տոնոյան, դուք ընդդիմության հետ պահանջում եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, 17 ուժերի մեջ էիք, եւ այդպես էլ հասարակությանը հայտնի չդարձավ, թե որ փուլում դուք այլևս բաժանվեցիք նրանցից, եւ այն մեղադրանքները, որ դուք տապալել եք նաեւ ինչ որ պլաններ, այս մասով ձեր մեկնաբանությունը, այսինքն դուք եք նաեւ
եղել այն պլանների ձախողողը, այսինքն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որով հնարավոր էր իսկապես թույլ չտալ ընտրություններ եւ գնալ իշխանափոխության խաղաղ ճանապարհով։ Եվ հաջորդ հարցը, դուք այդքան վստահ եք եւ ձեր հաղթանակի եւ ընտրությունների նշանակման մեջ, եւ սա բացառիկ է, որտեղ քաղաքական ուժերը բոլորը հիմնականում պնդում են, որ չեն հավատում, քան դեռ նախագահը հրամանը չի ստորագրել։ Եվ դուք այս հայտարարությունները, որ անում եք, ինչ որ թղթով պայմանավորվածություն, այսպես ասենք, գուցե կոշտնչի, ղազագիր եք ստորագրել Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչ եք այդքան Սիրելի Սյուզի, ես շատ լավ հասկացա ձեր հարցը։ Որպես կանոն սուտ ասան են ասում։ Ես շատ լավ հասկացա ձեր հարցը, սկսեմ ամենավերջին ձևակերպումներից։ Ուրեմն երբևէ որևէ հանգամանքում ղազագրի մասին խոսք լինել անգամ չի կարող։ Ես իհարկե հասկանում եմ ինտրիգային ձևակերպումը, բայց թույլ տվեք այդ առումով ոչ։ Ես առանձին կուսակցականների մասով հնչող մեկնաբանություններին կամ մեղադրանքներին բնականաբար չեմ անդրադառնալու, որտեղ կարծում եմ, որ նրանցից յուրաքանչյուրը իր ժամանակին անդրադարձել է այդ խոսակցություններին, եւ եթե ինձ հետ կապված որևէ գործընթաց լինի, ես կխնդրեմ, որ ինձ ուղղեք հարցը եւ ինձանից էլ ստանաք պատասխանը։ Սա մեկ։ Երկրորդ, եթե դուք խոսում եք այսպես 17-ի ձևաչափի տապալման մեղադրանքների եւ այլն, խնդրում եմ ինձ բերեք get 1 օրինակ, երբ Բարգավաճ Հայաստանի նույն 17-ի ձևաչափից մեղադրել են այսպես գործընթացը տապալելու եւ այլնի մեջ։ Բարգավաճ Հայաստանը միջև վերջին օրը մասնակից եղել է եւ հավաքներին եւ հանդիպումներին եւ ակցիաներին եւ անգամ պայմանավորվածություն, այսինքն հունիսի 20-ին արտահերտ ընտրությունների մասնակցության վերաբերյալ որոշակիության ձեռքբերումից հետո մենք մշտապես հայտարարել ենք, որ բողոքի ակցիաները եւ նախընտրական նախապատրաստական աշխատանքները մեկը մյուսին չբացառող գործընթացներ են եւ դրանք զուգահեռաբար ընթացել են։ Մեր բազմաթիվ ներեցեք Գագիկ Ծառուկյանը բազմաթիվ անգամներ եղել է, որ մասնակցել է, եղել է, որ օբյեկտիվ պատճառներով, ֆիզիկական անհնարինության պատճառներով չի կարողացել մասնակցել, բայց մեր կուսակցության ներկայացուցիչներն են մասնակցել եւ բնականաբար մեր դիրքորոշումը հնչեցրել, այնպես որ այստեղ մենք ունենք սուբյեկտիվ գնահատականների հետ, որոնք ես չեմ կիսում։